դժվար էր առաջին անգամը, որ շատ էմոցիոնալ էր, որովհետև առաջին տանք խոցելը ու առաջին կրակոցներ էլի, բայց դրանից հետո արդեն ոնց որ մեջս համակերպեցի, սովորեցի, ասի արդեն սովորականը։ Հենց այդպես նորմալ էլ խոցեց ադրբեջանական բանակի հպարտություն TOS-1A համազարգային կրակի ռեակտիվ համակարգը, եւ հակառակորդի ուրախությունը երկար չտևեց։ Դրանից բացի 5 տանկ եւ եւս 1 հետևակի մարտական մեքենա այս ձեռքով գնացին։ Սա արդեն ուրախանում էին բոլորը, ոչ միայն մեր ստորաբաժանումը, կողքի բոլոր ստորաբաժանումը, որ իման մեն 1 տակ խոցվելա, արդեն դա մեծ հաջողություն է բոլորիս համար, այսինքն մենք մի քայլ առաջ գնացինք դրանով։ Շատ եմ նեղում, որ իրանց կողքին չեմ ու ես շուտ ապույտ կապակինվեմ ու գնամ իրանց մոտ։ Իրար հետ հրթիռն էինք բերում, իրար հետ օգնում էինք, դիտարկում էինք անում, նշանառում էինք, սա ամեն ինչ իրար հետ էինք անում։ Տղաների միակ նպատակը անմահացած ընկերների գործը կիսած չթողնելն է, նրանց պայքարն արդար է, կռիվը ահաբեկիչների դեմ է։ Բոլորը ուզում են հաղթել, բոլորը ուզում են գնալ առաջ։ Հակառակորդը նահանջելու սեր ունի, որովհետև մի հատ կրակոցի ժամանակ ես իմ նշանակման ժամանակ տեսել եմ, որ հենց կրակոցը տեսա, միանգամից այն փախել են տեխնիկայից, այսինքն մեկը խոցում ենք, մնացածը թողում գնում ենք։ Դե դիրքից մայրիկին չէր կարող ասել որտեղ է, ինչ է անում, բայց հայրը ամեն ինչ կռահել էր։ Ես արդեն 3-րդ օրը գիտեի, քանի տանկ է խփել, նրանք հրաշք են գործել։ Մենք ունենք շատ խելացի տղաներ, շատ ուժեղ տղաներ, դխով տղաներ ունենք, եւ հիմա էլ այս պատերազմը ստացվեց, որ իրանք խելքով են աշխատել։ Իսկ մինչև հարությունը կվերադառնա ընկերներին, 5-րդ սերնդի պատերազմի հերոսների հերոսական երգը «Մայրերի կարոտի» մասին զենքը ձեռքը վերցնելուց րոպեներ առաջ։ Միլացիրի մայրի սպասիր ինձ, եւ ես կգամ, ես քեզ շատ եմ սիրում, կարոտելեմ իմ մայրի, ես հիշում եմ խոսքերը քո, սիրելովը մեր հայրենի, ես հիշում եմ արցունքները քո, երբ պատմում էիր ջարդերի մասին, ես հիշում եմ տունը մեր բակի բարդին ծերացած, ես հիշում եմ խոխոջն արվակի ու մանկական խաղերը սանցած։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր։ Լռեց ամեն ինչ, տղան հնձված, հասկի պես ընկավ։